Բայց այս սիրելի հեռուստատողներ, սկսում ենք այսօրվա Դավիթյան Մարիամյան կրթական հաստատության մեր ծրագիրը։ Ինչպես ամենք գիտեք, կամ դրանք, որ երեխեք ունեն, աշակերտներն են մեր ծրագիրների մեջ, իմանում եք, որ հիմա դպրոցները արձակ են, ուրեմն դասարաններ չունենք, բայց մեր ծրագիրները սեպտեմբեր ամսվա մոտավորապես երկրորդ կամ երրորդ շաբաթվանից արդեն ծրագիրները սկսելու են։ Որը մեր անձնավորություն, որը մեր նոր աշակերտներ, եթե ուզում են արձանագրվեն, ծնողները կարող են կապվեն մեր գրասենյակի հետ, ամեն օր գրասենյակում մենք մեր աշխատակազմը ներկա են, կարող եք հիմակվանից ձեր արձանագրությունները սկսեք, բայց օգոստոս ամիսը լինելու են իսկական ժամանակը, որ ամբողջ արձանագրությունները տեղի ունենան։ Այնպես որ հետաքրքրող անձնավորություններ կամ եթե որևէ հարցեր ունեք կամ որևէ խնդիրներ ունեք, որ կուզեք մեզնից հարցնեք, անպայման մեր գրասենյակը, տելեֆոնի նոմերը արդեն տեսնում եք դուք, հաստարի վրեն կարող եք կապվեք, միշտ այնտեղ մեկը կա, որ ձեր պատասխանները կտա։ Անցյալ 3-4 շաբաթվա ընթացքում վստահ եմ, որ դրանք, որ հետևել եք մեր ծրագիրները, տեսել եք, որ մենք այս քանի շաբաթվա ընթացքում տարբեր մեր դպրոցների ծրագիրներից պատրաստել ենք որոշ ծրագիրներ, մեր աշակերտներից մի քանի հոգի եկել են ստուդիո, և խոսել ենք իրանց հետ մեր ծրագիրների արդիվ, իրենց ծրագիրները, և ծրագիրը սիրում են, իրանց ոտանավորներն են ձեզի ներկայացրել, իրանց դպրոցների արդիվ են խոսացի, և մեր խոսքով ձեզ հետ բաժնեն այն, ինչ որ իրանք Դավիթյան Մարիամյան ծրագրի մեջում ամեն օր, շաբաթվա 4 օրը անց ենք անում այդ ուրեմն այդ ծրագրերի մեջ։ Այսօր նաև ունենք մենք մի քանի շատ թանկարժեք հույրեր, մեր աշակերտները, որը Glenox Elementary դպրոցից, Lincoln Elementary դպրոցը և նաև Verdugo Woodland-ի ուրեմ աշակերտներն են, որ կարողացել ենք այս ամառվա ընթացքում մենք իրենց ճարենք, մեծ մասամբ հիմա ամեն ճամփորդությունների մեջ են, բայց այս աշակերտներին մենք կարողացանք իրենց հրավիրենք, որ նաև այսօր ստեղ մեզ հետ լինեն, խոսեն ձեզ հետ, ինչ են սովորել, իրենց կարծիքները հայերեն խոսելու արդիվ, հայերեն կարդալու արդիվ, գրելու արդիվ։ Եվ նաև մեր ուսուցչական կազմի ներկայացուցիչներից մեկը, Տիգին Փարանձեմ Կոստանյանը, որ մեր Glenox դպրոցի ուսուցչուներից են, նաև մեզի օգնելու են այսօր, որոշ կարծիքներ իրանք ունեմ վստահ եմ։ Եվ իդե ձեզ հետ խոսենք մեր ընդհանուր թեմայի արդի։ Արդեն իմանում եք, որ Դավիթյան Մարիամյան հաստատության ընդհանուր թեման զուլման դեմ պայքարի խնդիրն է։ Որ ինչու, որովհետև մտածում ենք, մտահոգված ենք և կարծում ենք, որ եթե մենք Ամերիկայի մեջ նստենք, ոչինչ չանենք, հենց մեր երեխեքի մեծացնենք, գնալով այս երեխերը պիտի հայերեն լեզուն պիտի մոռանան, գրել կարդալուց պիտի հեռանան, կամաց-կամաց անգլերեն են խոսալու, միած միտքը հենց ծնված օրվանից սկսում են անգլերենով մտածել, անգլերենով խոսել, և մեր խոսքով ծուլման ճանապարհ հենց այդ է։ Որոշներս հավատում ենք դրան, կարծում ենք, որ ճիշտ է այդ զուլումը, այնպես որ տեսնում ենք որոշ քաղաքների մեջ, ինչպես եթե մենք եթանք Ֆրեզնոից խոսենք, Մոնտոբելլոից խոսենք, այն ընտանիքները կամ այն հայերը, որ 50 տարի առաջ, 60 տարի առաջ են եկել Ամերիկա, պատահած որ իրանց հետ խոսում ենք, մեծ մասամբ տեսնում ենք, որ հայերեն չեն խոսում, անգլերեն են խոսում, կամ շատ մեծ հավանականությամբ հայերեն գրելն էլ երևի չեն իմանում, տեսել ենք մենք, և վստահ եմ դուք էլ ձեր շրջապատում այդպիսի փորձարություններ ունեք։ Մեր ամբողջ աշխատանքը այդ ուղղությամբ է, որ մեր փոքրիկներին, մեր երեխերին Ամերիկայի մեջ հայ մեծացնենք։ Կարծում եմ այն ընտանիքները, որ այս խնդիրը ինձ համար կարևոր է, մեկ ձևով այսպիսի մեծ ծրագրերի մեջ կամ մասնակցում են, կամ ծրագրեր են, որ մասնակցեն։ Կարևոր չի, որ դուք Դավիթյան Մարիամյան հաստատության ծրագրի մեջ մաս կազմեք, կամ որևէ մի ուրիշ տեղ, որևէ մի ուրիշ ծրագիր, Փարի դպրոցներ կան, թատրոնի դպրոցներ կան, մարզական տեղեր կան, որ երեխեք հետ մեր հայկական տեղեր մարզանք են անում, որտեղ որ կա այն ճանապարհը, որ մեր երեխերը շփվեն հայերի հետ, խոսեն հայերեն, կարդան հայերեն, ես կարծում եմ, որ կարևոր է, և այդ ձևով կարծում եմ մենք, որ գուցե կարողանանք մեր այս նոր սերունդները, որ Ամերիկայի մեջ ծնվում են ու մեծանում են, կարողանանք իրենց հայ պահեն, կարծեմ որպես մեծ ծնող, հետի մեր պարտականությունն է, այդ մեր պարտքն է մեր ժողովրդին։ Ուրեմն այսօր մենք ուզեցինք նաև անցյալ շաբաթների նման մենք ստեղ հրավիրենք մի քանի մեր աշակերտների, և դուք այդ փոքրիկները իրանց լեզվից լսեք, ստեղ են, վստահ եմ, որ երբի մեծ մասամբ ստեղ են ծնվել, ստեղ մեծացել, և մեր ծրագրերի մեջ մասնակցում են, և պիտի նայենք, տեսնենք, որ ինչ են սովորել մեկ տարվա մեջ, իրանց հանդեսները արդեն մոտավորապես քանի շաբաթ իրանց հանդեսները, ուրեմն տարվա մեջ հանդեսները վերջացրել են, հիմա իրենք կամ ճամփորդությունների մեջ են, կամ խաղում են, կամ
դասից հեռու են, բայց չեն մոռացել հայերենը։ Եվ այսօր պիտի ձեզ հետ խոսենք եւ պիտի իրենց ներկայացնենք ստեղ եւ ուրեմն ես հետո պիտի խնդրեմ, որ իրենք արդեն սկսեն խոսել։ Առաջ կուզեմ մեր Տիկին Կոստանյանի ձայն տամ, որպես մեր ուսուցչուհին, եւ նաեւ ինչու՞ չէ, որպես ծնող, որ իրեն տղեն էլ իր կողքը նստած է այսօր, հպարտությամբ եկել է իրեն մամի հետ միասին, որ ստեղ խոսենք հայության արդի։ Շատ լավ, կարող եք դուք ձեզ ներկայացնել մեր հերոսատողին։ Սիրով, շնորհակալ եմ։ Ծնվել եմ, մեծացել եմ Արմավիր քաղաքում, ավագ դպրոցի հետ միասին ավարտել եմ մեր Արմավիրի երաժշտական սալոնի ուսումնարանը, որից հետո ուսանել եմ Մոսկվայի իրավաբանական ինստիտուտում, ավարտել եմ Մոսկվայում, հետո Ամերիկա գալուց հետո սովորել եմ հաշվապահություն, ունեմ հաշվապահական վկայական, իսկ հիմա աշխատում եմ իմ teaching credential-ների վրա եւ սիրով արդեն քանի տարի է բարեբախտաբար աշխատում եմ Դավթյան Մարիամյանի հետ։ Սկսել եմ La Crescenta Elementary դպրոցից, բայց արդեն մի քանի տարի է դասավանդում եմ Glen Oaks Elementary-ում, որտեղ նաեւ իմ տղաս է սովորում։ Ասում եմ տղաս է սովորում, որովհետև ավելի մոտ եմ կանգնած դպրոցին, ինչն էլ որ ինձ շատ օգնեց գալու, թե միջից, դպրոցի ներսից գալու, թե ինչքան մեծ գործ է կատարում Դավթյան Մարիամյան դասընթացը հենց ամերիկյան հանրային դպրոցի համար։ Երբ որ սկսեցի La Crescenta-ում, ես դպրոցի մեջ չկայ, ես ավելի շատ Glen Oaks դպրոցին էի մոտ կանգնած, որովհետև տղաս սկսել է այնտեղ դասի գնալ, բայց երբ որ հնարավորություն ընձեռվեց ինձ կամավորական ժամեր նվիրելու եւ դպրոցի ներսում ուսուցիչների հետ ավելի մոտիկից աշխատելու, այդ ժամանակ ես նկատեցի, թե հայերենի դասերին մասնակցող երեխաները մի յուրահատուկ կերպով կապվում են իրար հետ։ Անգամ ամերիկյան հանրային դպրոցում այդ փոքր տարիքում սկսում են ստեղծել իրենց փոքրիկ հայկական համայնքը դպրոցի ներսում։ Ավակ դպրոցներում իմ կարծիքով դա շատ ավելի հեշտ է, որովհետև երեխաները արդեն մեծ են, կազմավորված են, բայց ես դա տեսել եմ միջնակարգ տարական դպրոցում, որը երեխաների գործունեությամբ չի լինում, ինչ որ բան պետք է իրենց կողքից օգնի, ինչ որ գործոն պետք է լինի, որտեղ նրանք դեռ շատ փոքր են, եւ այդ գործոնը հանրային դպրոցում ես տեսա, որ հանդիսանում է Դավթյան Մարիամյանի դասընթացը, որովհետև երեխաները, որոնք հաճախում են դասերից հետո հայերեն դասընթացներին, իրանք իրար ավելի ուրիշ հարթակի վրա են ճանաչում եւ իրենց հարաբերությունները տեղափոխվում է լրիվ մի ուրիշ աշխարհ։ Դրան օգնում է Դավթյան Մարիամյանի դասընթացը։ Այլ կերպ ես չեմ պատկերացնում, որ կարող էի տեսնել նման հարթակի վրա դրված հարաբերություններ։ Շատ ցույց բացատրեցի։ Շատ ցույց է, որ թե որպես ցնող եւ թե որպես ուսուցչուհի այդերում։ Եվ նաեւ հավատացած եմ ես անձամբ, որ այդ առաջին դասարանից մինչեւ 6-րդ դասարանը ամենակարևոր տարիներն են։ Երեխեքը ամերիկյան դպրոցների մեջ, եթե այդ առաջին 6 տարվա ընթացքում այդ հիմք կարողանանք մենք տնել եւ իրենց ծանոթացնենք մեր մայրենի լեզվի հետ, սովորացնենք այն, ինչ որ մեր ծրագրերի մեջ է, ամենակարևորն է։ Ես որոշնային տեսել եմ, որ եթե այդ առաջի 6 տարին կամ 9 տարվա մեջ ու չեն սովորել կամ չեն եղել այսպիսի մեր ծրագրերի մեջ, հետո արդեն ուշանում է։ Բարձր տարիքներում արդեն ուշ է այդ երիտասարդի համար, որ նոր սկսի հայերեն լեզու սովորելը։ Հենց որ կարծում եմ, հենց ամենաճիշտ տարիքն է, որ հենց առաջի դասարանից մինչև 6-րդի, այդտեղ է որ հիմքը դրվում է ամեն ինչի։ Շատ լավ, եւ մեր բաներ, որ ձեցին ձեր խոսքի հետ նաեւ ավելացնեմ, որ խնդիրը շատ մեծ խնդիր է։ Մենք եթե մենակ Գլենդել քաղաքի արդի եթե խոսում ենք հանրային դպրոցների համար, ուրեմն Գլենդել քաղաքի մեջ մոտավորապես 26,000 աշակերտություն ունի Գլենդել քաղաքը, տարբեր հանրային դպրոցների արդի։ Այդ 26,000 աշակերտների մեջ մոտավորապես 10,000 հայ են, 10,000 երևակայիք, ինչ մեծ թիվով մենք հայ երեխեք ունենք, որ մեծ մասամբ էլ հիմա այս օրերը ունեն, որ նայում ես ամենից են ծնվում մեծանում։ Տարիներ առաջ ուրիշ երկրների մեջ ծնվում էին 7 տարեկան, 10 տարեկան, 15 տարեկանից էին գալիս Ամերիկա եւ նոր միանում էին այստեղի այս դպրոցական
աշխարհին, բայց հիմա ստեղ ծնվում են, ստեղ մեծանում են, արդեն ինչ որ պետքն է, որ իրենք ուրեմն սովորեն, կարծում եմ այդ տարիքների մեջ ամենակարևոր ժամանակն է։ Շատ լավ, ուրեմն հիմա կարծեմ հերթ հասնում եմ իր փոքրիկներին, որ մենք սկսենք իրենց ներկայացնել, ուրեմն ես ձեզնից ամեն հենց ստեղից կսկսենք մենք, որ դուք ձեր անունը, որ դպրոցն եք ելում, քանի երրորդ եք, ձեզին ներկայացնեք, որ հետո կանգ մի քիչ խոսենք ձեզ հետ, կարծի քեզնից կսկսենք, համեցեք։ Իմ անունը Սամուել Մխիթարյանն է, ու ես Վիլենակս ամենջուր դպրոցում եմ սովորում և երրորդ դասարանում եմ ուղում։ Երրորդ դասարան։ Այդ։ Համիցեք։ Ես Աննա Վաղդանյանն եմ, ես Լինքոն Էլեմենտրի դպրոցում եմ սովորում և ես գնում եմ 6-րդ դասարան։ 6-րդ դասարան։ Համիցեք։ Ես Էլենա Շահպանդարյանն եմ, գնում եմ Գլենոքս Էլեմենտրի և գնում եմ 5-րդ դասարան։ 5-րդ, համիցեք դու։ Ես Էլենի Մաթեոսյանն եմ, գնում եմ Լինքոն Էլեմենտրի և 6-րդ։ 6-րդ։ Ես Մոնիկա Նազարյանն եմ, ես գնում եմ Վերդուգո Ուդլենդս Էլեմենտրի, ես գնում եմ 6-րդ դասարան։ 6-րդ դասարան։ Ուրեմն հենց հիմա ստեղ մենք երկու տարբեր քաղաքներից ուրեմն աշակերտներ ունենք։ Թե Գլենդելը եւ Լակրասենտան, որ մոտավորապես մաս է կազմում Գլենդելին, բայց ինքը իր համար ուրեմն քաղաքի տեսակետից ուրեմն երկու տարբեր քաղաքներ են։ Շատ լավ, դուք մի հատ հարցնեմ, ով է այստեղ ծնվել։ Ամեն ստեղ եք ծնվել։ Հենց այն բանը, որ գուշակում ենք, որ մեր երեխեք, որ խոսում ենք, որ այս սերունդը ամեն ստեղ են ծնվում, մեծանում են։ Եվ մենք էլ հպարտ ենք ձեզնով, որ ստեղ եք ծնվել, ստեղ եք մեծացել, եւ սենց սիրուն, հենց ձեր ներկայացնելը շատ սենց սիրուն ներկայացրակ ձեզ։ Շատ լավ, հիմա կուզեմ հարցնել, հայրեն, որ այս մեր հայրենի դասանները, որ եթում ես, սիրում ես հայրեն սովորելը, հեշտ է հայրեն սովորելը, կարծիքդ ինչ է, կարող ես ասես։ Ամենահեշտ բանը չի, բայց շատ եմ սիրում հայրեն սովորել։ Բրավո, ամենահեշտ բանը չի, բայց սիրում ես, չէ՞, որ սա։ Այո։ Լավ, երբ որ այդ շաբաթը երկու անգամ, ամեն անգամ երկու ժամ ուրեմն այս ծրագրի մեջ ես, այդ օրերը, որ դու մասնակցում ես Դավիթյան Մարիան, տնային աշխատանքները քեզ տալիս են, չէ՞, բացի քո արյուրյա դպրոցի աշխատանքները, նաև ունես հայրեն։ Այդ տանն ես սովորում հայրենը, երբ որ երկու ժամ վերջանում է, թե հենց դպրոցում սովորում եք, խանգարում են իրարու անգլերեն դասերը և հայրեն դասերը։ Չեն խանգարում։ Չեն խանգարում։ Դե հանգիստ ես, հանգիստ կարողանում ես թե անգլերեն դասեր սովորես եւ նաեւ թե հայերեն դասերը։ Այո։ Լսել եմ ոտանավորներ ունեք, որ պիտի ասեք, չէ՞։ Օկեյ։ Հետո հետ կգանք այդ ոտանավորները կլսենք։ Լավ, նու հարցը քեզնից կուղեմ։ Ինչպե՞ս է դասանները։ Սիրում ես, չես սիրում, խանգարում է, չի խանգարում։ Սիրում եմ դասանները, շատ դժվար չեն, հեշտեն ավել շատ եմ, շատ սիրում եմ գնալ։ Առաջի դասանից մեր ծրագրի մեջ եղել ես։ Այո։ Առաջինից եւ հիմա քանի օր ես։ Գնում եմ 6-րդ, ավարտել եմ Դավթյան Մարիամյանը, մեր դպրոցում գնում եմ մինչև 5-րդ դասարան, ես ավարտել եմ այս տարի։ Ուրեմն 5-րդ արդեն ավարտեցիր։ Ավարտել են 5-րդ, 5 տարի կնացրեն եւ ես ինձից ավելի մաքուր հայրեն եմ խոսում, շատ սիրուն եմ։ Դու ինչպես։ Ուրեմն ասա, քանի օր ես սովորում այս տարի։ Ես գնալու եմ 5-րդ։ 5-րդ։ Ուրեմն այս տարի շրջանավարտ ես ունենալու։ Հեշտ է հայրենը։ Հեշտ է, բայց բաներ կա, որ այդքան չեմ հասկանում, բայց հեշտ է։ Բայց սովորում ես։ Այո։ Ուշչուիտ ով է։ Տիգին Կարինը։ Որ մեր Կարինե Բաբայանը։ Չէ։ Wait։ Չէ։ Մեր ազգանունը չեմ իմանում, բայց Տիգին Կարինե է ճանաչում իրեն։ Այո։ Մենք մոտավորապես 43-44 տարվա ուշչուիներ ունենք։ Այնպես որ ես էլ պատասխան, այնքան Կարինե ունենք, չեմ ամբողջ մեր Կարիներա։ Որ եւ ինչու՞ չէ, դել ասեմ, որ 22 տարբեր դպրոցների մեջ մենք ծրագիրներ ունենք։ Ի փակ մեր ուշչական կազմը, որ կարողանում ենք ամեն տեղ, ուրեմն մենք հասնենք այդ դպրոցներին։ Շատ լավ, դու քեզի կարող ես ներկայացնես հայրեն դեզու սովորելը դժվար է, սիրում ես, ինչպես ես։ Սիրում եմ, այդքան դժվար չի, պատահած բաներ կա, որ դժվար է, բայց հասկանում եմ։ Հասկանում ես։ Եվ քանի տարի արդեն մեր ծրագրի մեջ ես։ Ես վերջին տարին ես եմ ավարտել ու 5-րդ տարի։
5-րդ։ Ինչ երեխեքը որ ասում են վերջի տարինք 5-րդ կամ 6-րդ, որտեղ Glendale Unified School District-ի մեջ ուրեմն elementary դպրոցները, որոշ դպրոցներ կան որ մինչև 5-րդ է իրենց դասանները եւ 6-րդից այդ մեն middle school։ Որոշ դպրոցներ մինչև 6-րդն են, 6-րդից են փոխվում դեպի middle school։ Դա որ որոշ մտածենք երկու ձևն էլ մենք ստեղ ունենք։ Շատ լավ։ Դու ինչպես ա քո կարծիքը։ Իմ համար բաներ կան, որ դժվար է։ Ես սիրում եմ, բայց բաներ կա, որ դժվար է, ես չեմ հասկանում։ Չես հասկանում։ Հետո ուշ ճուհուտ ասում ես, որ որ մասերն է, որ չես հասկանում, որ քեզ համար բացածի։ Լավ բացածում է քեզ համար։ Տարվա վերջի հանդեսը ոտանավորներ բաներ ասել եք դուք մեր հանդեսներում։ Ամեն տեղ ոտանավորներ եք ասել։ Չեք մոռացել ոտանավորները։ Հիշում եք դեր։ Ամենը հիշում եք։ Որոշները հիշում եք, չէ՞։ Արդեն մի ամիս անցավ, մի ամիս մոտավորապես եւ դեռ հիշում եք ինչ եմ։ Շատ եմ փորձենք կամաց-կամաց ամեն մեկը մեր փոքրիկ մեր ոտանավորին, եթե կարողanak մեզ համար ասեք, հա։ Ուզում ես քեզից սկսենք, հա։ Դա մոտերս նստեց, ռամար պիտի առաջին են ես։ Շատ եմ մտած քո ոտանավորներից, ասա որ դպրոցում սովորել են։ Առաջին, թողինան կանան առաջին։ Աղջիկ եք առաջին եք։ Շատ եմ ուրեմն ենք կոմից սկսենք, աղջիկից սկսենք, համեցեք։ Ես հայկական ոտանավոր կասեմ։ Մենք փոքր ենք, սակայն համեմունք ենք մենք։ Աղն այն մի պտղունց, որ համ է տալիս մի ամբողջ ճաշին։ Մենք փոքր ենք, այո։ Ձեզ ով էր ասում մեզ այնքան սեղմեք, որ մենք ստիպված ադամանդ արանք։ Ով էր ստիպում մեզ աստղերի պես ցիրուցան անեք, որ միշտ տեսնեք մեզ ուրեն որ դնաք։ Բրավո, շատ ծիր է։ Նաթե դու ասա ոտանավոր։ Հայերենի լեզու եւ Հայաստանի մասին է իմ ոտանավոր։ Իմ սիրելի Հայաստան, իմ գեղանի լեռն աշխարհ, ամեն սարդ, ամեն թուփդ հայ ոգով է շնչում, ամեն ծայրի վրա մատուղ, ամեն անկյուն սրբություն, մի բուր հող ես, բայց դու ես մի փառավոր պատմություն։ Կարծում եք այս երեխեքը նոր ձուլվեն եւ մոռանան հայերեն լեզուն, որ այսպեսի ոտանավորները արդեն մի ամիս երկ մոտավորապես մի ամիս կես է դպրոցներն են փակվել են, բայց դերս ոտանավորները սիրում են։ Սիրում են եւ չեմ մոռացել։ Շատ լավ։ Դու ինչ ոտանավորուն ես ասելու։ Իմը հայրենիքի մասին։ Հայրենիքի մասին է, համեցեք։ Իմ հայրենիքը Հայաստանն է, նոր ուր անպտուղ ժայռն էլ ծաղիկ է ծնում։ Ու ուր թաղված մեսրոպ Մաշտոցը ամեն օր ինձ նոր քո բախտի մասին է հարցնում։ Բրավո։ Իսկ դու։ Իմ ոտանավորի անունը չգիտեմ, բայց գիտեմ ով է գրել։ Սիլվիա Կապուտիկյան։ Սիլվա Կապուտիկյան, շատ լավ։ Հայոց աշխարհ, հայոց երկիր, հայոց հող, լայն աշխարհում քո գրկի մեջ ապրեմ թող։ Դու ժառանգող մի ամրոց ես հնավանդ, աշտարակներդ արագած ու արարած։ Թող ես լինեմ աշտարակիդ աղավնին, շոգեց մնա իմ ապավեն հովանին։ Օրել թրչեմ, ինչ աշխարել թափարեմ, նորից ետ կան քո տանիքում ծվարեմ։ Ոթե մեռնեմ քո գրկի մեջ մեռնեմ, թող հայոց աշխարհ, հայոց երկիր, հայոց հող։ Սիրուներ, չէ՞։ Շատ։ Շատ սիրուներ։ Շատ լավ, բրավո ձեզի։ Ես մտածում էի, որ կարող ապատայի արդեն արձակուրդների մեջ ենք, որոշ բաներ մոռացած լինեք, բայց հերոյում է, որ չեք մոռանում, դա շատ սիրուն է։ Լավ, հիմա ուրիշ մի հարց արցնեմ ձեզնից։ Հայաստան ով է գնացել։ Հայաստան։ Ուրեմն 3 հոգի գնացել են, իսկ դուք որ չեք գնացել, ծրագիր ունեք, որ Հայաստանի դա։ Մյուս տարի եք եթալու։ Դուք ինչպե՞ս։ Համե։ Ես չունեմ։ Հա դեր ծրագիր չունեք, բայց մամեն պապեն վստահ ծրագիր կսարքեն ձեզ համար։ Լավ, դուք որ գնացել եք, սիրել եք Հայաստանը։ Այո։ Ինչն է ձեզ համար հետաքրքիր, երբ որ գնացել եք Հայաստան, առաջի բանը որ ձեզ նկատել եք, որ շատ եք հավանել, ի՞նչ է լինել։ Սիրուն քա, ամեն ինչը սիրուն է ձեզ համար։ Փողոցները որ քայլում եք։ Այո։ Հիշում եք դեր այդ փողոցները, հիշում եք ամենը։ Իսկ դու ինչպե՞ս։ Ես շատ սիրեցի Հայաստան եւ ինձ շատ սիրեցի, որ մարդիկ շատ բարի են եւ շատ տարբեր էստեղ։ Այստեղից ավել ապահով էր, ես կարծում եմ, որտեվ ես որ գնացի Հայաստան 2 տարի առաջ, կային երեխեք, որ առանց իրանց մամաները եւ պապաները խաղում էին դուրսում եւ երեխեքները գնում էին like
խանութներ, որ իրանց տուների մոտիկին եւ գերակույն առնում, ես էլ առաջի, ես առան մի անգամ մեր տունում խանութ կար մոտ, հետ ես գնացի եւ մի բան արեցի, որ պետք ունենք։ Եվ հետի միջ եմա հիշում ես, որ ինչքան ազատ իր, հանգիստ իր, ոչինչի չիր վախենում, ուղիղ կարծես քո երկիրը դա չէ, քո երկիրը դա դա։ Շատ լավ, դուք ինչպես։ Ես սիրում եմ Հայաստանը, որտեղ իմ մարդիկ կան, ընդեղ որ ես շատ եմ սիրում, ուզում եմ գնամ իրանց հետ, սաղ ամառը մնամ։ Ձեր բարեկամներն են, որ ընդեղ Հայաստանում են։ Քո չափի երեխեք էլ ունեն իրենք, որ հորեղբոր տղա, մորքույի աղջիկ չէ չունեն։ Շատ լավ, ուրեմն կարևոր է, պարզ է, որ շատ կարևոր է, որ մեր անպայման մեր փոքրիկները Հայաստան է տան, և ինչ ենք իմանում, մեկ էլ գուցե հետո էլ, որ մեծացան, որոշեմ, որ սկի Հայաստանում էլ ապրեն արդեն։ Շատ լավ, երեխեքը մեր քանի բան ասեցին, որոշ ժամանակ լեզվի դժվարության արդիվ, կամ որոշ բաներ, որ իրանց համար ծանրայինում, որպես ուսուցչուհի և ծնող, որ ձեր տղեն էլ, որ տունը կարիսա, որ ստամ տնային աշխատանքների մեջ իրան օգնում են, այդ դժվարությունները բաները ինձ ձևով է, ինձ ձև են կարող բացատրենք, որ երեխեքի համար, որ ասում են, որ որոշ բաները դժվար է, մինչև հետո բացատրում են և ամեն ինչը պարզվում է իրանց համար։ Ընդհանրապես դժվարություն ցանկացած նոր բանի մեջ կա, իսկ հայոց լեզուն այստեղի ծնված մեծացող երեխաների համար նոր մի բան է, ցավոք սրտի մեր լեզուն է, բայց այստեղի ծնված երեխաների համար նոր է։ Իսկ ամեն դժվարություն շատ հեշտությամբ կարելի է հաղթահարել միայն քաջ աշխատանքի և չհիասթափվելու և խորին ձգտումով։ Բոլորն էլ ամեն ինչում դժվարություն տեսնում են, ուղղակի ծնողների կողմից պետք է լինի շատ մեծ խրախուսանք։ Խրախուսանքի շնորհիվ մանավանդ հիմա այս երկրում մենք դրան շատ ենք ականատես լինում, ամեն ինչ հաղթահարելի է։ Հատկապես լեզուն այնպիսի առարկա է, որ պետք է շատ օգտագործվի, ասենք մաթեմատիկական բանաձևերը, երբ որ սովորում ես, անգիրանում ես, դրանք միշտ հիշում ես, բայց լեզուն այնպիսի մի առարկա է, որ պետք է միշտ օգտագործես, միշտ արձարծվի, որ հիշվի։ Ես գիտեմ 2-3 ավել լեզուներ, օրինակ ռուսային լեզուն շատ չեմ օգտագործել, երբեմն բառեր կան, որ ինքս էլ դժվարանում եմ։ Բնականաբար լեզուն պիտի օգտագործվի ու դա պիտի սկսվի տանից, ընտանիքից։ Մենք դպրոցում ենք երեխաներին, դասավանդում ենք, կրթում ենք, բայց դաստիարակությունը եւ հիմքը բնականաբար գալիս է տանից։ Մենք աշխատում ենք դպրոցում, բայց մենք ունենք ծնողների շատ մեծ քաջալերման կարիքը։ Տանը պիտի հիմքը դրվի, որպեսզի մենք կարողանանք հեշտությամբ այդ հիմքի վրա կառուցենք եւ առաջ տանենք երեխաներին, ինչը վերաբերվում է հայոց լեզվի կազմավորման համար։ Չէ, շատ ճիշտ եք ասում, որտեղ ընտանիքը ամենակարևոր մասն է, մանավանդ այնտեղ, որ դուք ասեցիք, ծնողները։ Եթե ծնողները իրենք հավատացած են, որ իսկապես ուզում են, որ իրանց երեխեքը հայ մեծանան, իրենք շատ մեծ դեր ունեն դրա մեջ։ Ես դժբախտաբար պատահած ժամանակ քաղաքի մեջ քայլելու ժամանակ նկատում ենք, տեսնում ենք, ըստ այն դուք էլ ամեն այդ նկատել եք, որ հայ ծնողը երեխեն իր հետ եւ իր փոքր երեխի հետ փողոցում քայլում է եւ անգլերեն է խոսում իր երեխի հետ։ Ես միջև ընդեւ որ նկատել եմ, եթե հիշում եմ, որ մի քանի անգամ որ երեխեն իրեն ծնողին հայերենով էր պատասխանում, բայց ծնողը իր երեխին անգլերենով էր խոսում հետը։ Հիմա որոշներ ինձ ասում են, որ դրա մեջ էլ մեր պատճառ կա, որոշ ծնողներ կան, որ նոր են եկել Ամերիկա, ուզում են, որ անգլերեն, իրանց անգլերեն լեզուն ավելի ուժեղացնեն, դրա համար երեխեքի հետ ուզում են անգլերեն խոսեն, որ իրանք անգլերեն սովորեն։ Բայց նաև չմոռանանք, որ այս րոպեին մեզ համար, մենք մեծերս մի ամիս շուտ թե մի տարի ուշ մեջ անգլերեն խոսելու ենք, սովորելու են, բայց երեխեք եթե հիմակվանից իրենք սովորեն և այդ սովորությունը դարձնեն, որ իրենց բարեկամների հետ, տան մեջ իրանց ընկերների հետ տելեֆոնը վերցում են ընկերոջ հետ, սկսեն տան մեջ անգլերեն խոսել, ես կարծում եմ այդ վտանգը այդտեղ է, եւ այդտեղից կամաց սովորություն է ունենում, կարծում են անգլերեն խոսալը նաեւ տան մեջ շատ նորմալ մի բան է, բայց չի, նորմալ չի։ Դրա համար ես ամենից կկաջարեմ, ինչպես դուք ասեցիք, որ մենք որպես ծնող մեծ դեր ունենք մեր երեխային հայ մեծացնելու համար։ Ինձ շատ շնորհակալ եմ ձեզնից երեխեք, բրավո ձեզի,
Եվ երկու տարի որ մեկ նետեկեններում մեր ծրագիրների մեջ դեր շարունակելու եք դեր մեր ծրագիրը, չէ՞։ Նրանք որ արդեն շրջանավարտ եղան, ուրեմն մի դեր սկսել եք դալու, մենք ձեզի նրանք որ շարունակելու են, ձեզի երկու տարի նորից կտեսնենք, եւ նաեւ ձեր ծնողներից շատ շնորհակալ ենք, որ ձեզի բերան մեր ծրագիրների մեջ, սովորեցիք հայերեն, եւ այսօր կարծում եմ ձեր ծնողները մայր ձեր ֆիլմը որ նայեն, իրանք էլ իրանք հպարտ կզգան, որ դուք էսենց սիրում մաքուր հայերեն խոսեցիք, սիրում ոտանավորներ, եւ առանցի փորձ, ոչ մեկը ոչ փորձ էի կարել, հենց էսենց հիշելով դուք կարողացեք այսօր նստեք այս կամերաների առաջ եւ շատ սիրուն ձեր ոտանավորներին ասեք։ Ձեզ ինձ շատ շնորհակալ եմ, բարսեն հետ կատար։ Սիրո։ Ձեզ կտեսնենք երկու տարի իհարկե դուք ես։ Եվ շատ շնորհակալ ենք ձեզին սիրելի հեռուստատողներ, որ այս ծրագիրը այսօր նայում եք։ Ձեզի քաջալերում են փոքրիկներ ունեք, մանավանդ դրանք որ ամերիկյան դպրոցների մեջ են դում, անպայման արձանագրեք այսպիսի մեծ ծրագիրների մեջ, մանավանդ Դավիթյան Մարիամյանը, նայում են քաղաքների մեջ, որ մեր ծրագիրները չկան, եթե ամեն մի ամերիկյան դպրոցի մեջ, եթե մոտավորապես 15 հոգանոց մեր խումբ կարողanak կազմել, որտեղ շատ դպրոցներ կան, որ մեծ թվով հայ երեխեք կան ընդ Եվ այս ծրագիրները չկան, տարբեր քաղաքների մեջ են։ Եթե դուք 10-15 հոգի աշակերտ կառունակ, որևէ դպրոցի մեջ, որևէ քաղաքի մեջ, իրար կողք կողքի բերեք, մեզի կանչեք, մենք երկրորդ օրը այդ դպրոցի մեջ ենք եւ այս ծրագիրը կսկսենք ընդդեմ։ Շնորհակալ եմ ձեզնից, ձեզ կտեսնենք երկու շաբաթ։ Շատ շնորհակալ ձեզնից, ամեն շատ լավն է։ Ո՞, կուզես ասես ոտանավորը։ Լավ, մհատ ասա Արագասը կվերջացնենք, այո։ Իմ ոտանավորը Արարատ Լերան մասին է։ Ես գիտեմ մեր Արարատ Լերան մասին։ Դա այն բիբլիական լերն է, որի գագաթին հանգրվանեց Նոյան տապանը ջրհեղեղից հետո։ Մեր Արարատը վերքեր ունի, բայց միշտ կմնա հույսի բարձրուն քահի համար։ Աստված վկա, հային Արարատն է, հային, մա, չկա։ Բրավո։ Ուսում եք։ Մեր Վարդյան իր ոտանավորը ինչ է ինքը իրան կտարձ, ուզում եմ ոտանավորս ասեմ, դա այս է հայ տղեն։ Եվ մենք էսենց բաների համար ենք, որ ուզում ենք մեր երեխեք այս ծրագիրների մեջ են։ Բրավո քեզի։ Շատ լավ, ուրեմն նորից պիտի ասեմ, տեսնում ես, դեզի կտեսնենք երկու շաբաթ։